Վարչարարության կամ վարչական վարույթի շրջանակներում իրականացվող վարչարարության առումով նախկինում ձևավորված էր մի շատ հետաքրքիր պրակտիկա, ասենք, կիրառվում էր տվյալ հոդվածով սահմանված սանկցիայի առավելագույն տուգանքը, եւ դա մատուցվում էր այնպես, որ կոռուպցիոն ռիսկերը խուսափելը կամ մեղմելու նպատակով, որպիսի տվյալ վարչական վարույթն իրականացնողը կամ վարչական տուգանքի մասին որոշում կայացնողը հայեցողական որևէ բաներ չունենա, ասենք այդպիսի իրավունքներ չունենա, որոշում էր կայացվել, որ կիրառվում է այդ հոդվածով սահմանված սանկցիայի առավելագույն տուգանքը։ Մենք գնում ենք այլ ճանապարհով, արդեն շուրջ մեկ ամիս է մենք հայտարարել ենք հանրությանը, որ տվյալ հոդվածով սահմանված իրավախախտումը կատարելու արդյունքում, եթե մեկ տարվա ընթացքում դա առաջին անգամ է, մենք կիրառում ենք տվյալ հոդվածով սահմանված սանկցիայի նվազագույն տուգանքը, որտեղ դա առաջին անգամն է, եւ այնուհետեւ ձևավորում ենք միևնույն փաստական հանգամանքների շրջանակներում միանման վարչարարություն կիրառման մեր պարտականությունը, այսինքն հետագայում մենք սահմանելու ենք, թե որ պարագայում է, որ հայեցողական մեր իրավունքներն ու մեր հայեցողական պարտականությունները, լիազորությունները իրականացնելիս մենք որոշում պետք է կայացնենք, թե տվյալ իրավախախտումը եւ միատեսակ կիրառման առումով ինչքան տուգանք պետք է նախատեսի։ Հետաքննության վարչության առումով վերջին երկու ամիսների ընթացքում վարչության կողմից հարուցվել են մի շարք քրեական գործեր, հիմնականում 205-րդ հոդվածով, քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածով, ես կնշեմ խոշոր երեքը. Գյումրի գարեջուր մոտ 360 միլիոն դրամի իրավախախտում, Կոնտուր գլոբալ հիդրոկասկադ 855 միլիոն, Վիլիջ գրուպ 1.7 միլիարդ, ամբողջական ցանկը դուք ձեզ բաժանված տեղեկատվության մեջ կտեսնեք։ Քնչական վարչության գործունեության հետ կապված վերջին երկու ամսում հարուցված քրեական գործերի շրջանակներում բացահայտվել են պետության առանձնապես խոշոր չափերի վնաս պատճառելու դեպքեր, որոնցից թերևս ամենախոշորը կամ հիշատակման արժանի է GLG Project Company SP-ն, որը որ հաշվարկներով, նախնական հաշվարկներով եւ այնուհետեւ քրեական գործի շրջանակներում հաշվարկված 800 միլիոնի վնասը, չվճարված հարկերի տեսքով պատճառված վնասը ամբողջությամբ վերականգնել է պետական բյուջեն։